Այսօր սեպտեմբերի 1-ն է եւ բոլորիս տներում ուրախություն կա, ոգևորություն կա, որովհետեւ երեխաները, երիտասարդները, պատանիներն ու աղջիկները դպրոց են հաճախել, դպրոց են գնացել, համալսարան են գնացել եւ յուրաքանչյուր ծնող, յուրաքանչյուր մեկը իրեն պարտավորված է զգում երեխայի հոգսերը հոգալ, որպեսզի նա դպրոցում կարողանա լավ սովորել, օրինակելի լինել, առաջավոր լինել։ Ուզում եմ հատուկ, ընդգծված, առանձնահատուկ շնորհավորել մեր փոքրիկներին, մեր առաջի դասարանցիներին, մեր թոթովախոս մանկիկներին, որոնք առաջի անգամ ոտք են դրել դպրոցի շեմքից ներս, որոնք եկել են դպրոց եւ առաջին օրերին պետք է սովորվեն մեսրոպյան այ բեմ գիմը, որը պետք է դառնա յուրօրինակ բանալի իրենց հզորացման, հասունացման եւ ամբողջ կյանքի համար։ Ուզում եմ նաև սիրով եւ ջերմությամբ ազգային վառ ապրումներով շնորհավորել մեր առաջի կուրսեցիներին, մեր Գավառի պետական համալսարանի առաջնեկներին, որովհետեւ համալսարանը իրենց համար նորություն է։ Սեպտեմբերի 1-ը թող լինի այն գեղեցիկ ու պայծառ տոնը, որը շարունակվի ամբողջ տարվա ընթացքում։